ես այսօր ասպարեզ ագոնվում հենց Գյումրիում գտայի իմ առաջին տեսակետը, բայց ոնց որ քվեարկությունը հետաձգվելը մինչև այսօր ժամը հինգում, ես որ վերջնական չեմ կարող խոսել. Դուք գիտեք իմ տեսակետը և ժառանգության տեսակետը, որ մենք դեմ ենք, հստակ դեմ ենք ԵԴՄ-ի Հայաստանի անդամակցությունը։ Եվ դեմ ենք ոչ թե որովհետև մենք դեմ ենք Ռուսաստանի կամ գոհ ենք մեկ ուրիշի, այլ մենք գոհ ենք Հայաստանի ինքնիշխանությանը, հանրապետությանը։ Մենք գոհ ենք և Գոմանի ռազմավարական փոխադարձ հարկանկի վրա հիմնված հարաբերությունների, թե Ռուսաստանի, թե Չինաստանի, թե Ամերիկայի, Եվրոպայի և Կարսկաստանի հետ։ Բայց չի կարելի մեր անկախությունից 23 և դարի և մի քանի ամիս անց զիջել այն, ինչ որ մենք նվաճել ենք։ Ես պատիվ ունեի, մեծակույն անասելի պատիվ ունեի մեր երկրի կողմից բարձրացնել մեր պետական դրոշը միավորված ազգերի գազմագերության շենքի առջև 52 թվականի մարտի 2-ին։ Եվ այդ երակույն դրոշը չբարձրացավ նրա համար, որ մենք քանի տասնամյակ անց ունենանք աղքատություն արդակաղ Թուրքիա-Հայաստան արձանագրություններ և նաև ինքնիշխանության զիջում մեկ ուրիշի։ Ես համարում, որ ԵԴՄ-ն դա մեր անկախության ինքնիշխանության զիջում է, հակասահմանադրական է, և մյուս տնտեսական առումով պիտի տեսնենք, շատ շուտով պիտի տեսնենք, եթե այսօր չենք զգում, որ այդ սխալ որոշումը պիտի մտնի շարքային Գյումրեցու, Շիրակցու, Հայաստանցու գրպանը, պիտի տեսնենք, թե ինչպես ենք մենք նաև աղքատացնում սեփական ժողովուրդը, որտեղ վախկոտ են, որտեղ ամերիկացուն, ռուսաստանցուն, եվրոպացուն չեն կարող ասել ներողություն, ոչ, մենք ձեզ հարկում ենք, բայց ներողություն ոչ։ Եվ այս դեպքում նաև տնտեսական ինքնուրույնությունը մենք գործնում ենք։ Պատկերացրեք, որ մենք վաղամյուս օրը ուզում ենք Բարսկաստանի սահմանին տնտեսական ազատ գոտի ստեղծել, կամ միջին արևելքի հետ, չենք կարող, մենք ուրիշը պիտի որոշի։ Այդ բանից դուրս պիտի գա։ Եվ իմ ակցենտից, չգիտեմ, արևմտահայ, գյումրեցի, տեղարսեցի, էրզրումցի, այդ դուրս պիտի գա և հասկանում, որ այստեղ մեր իրավունքն է, մեր շահը։ Ես աշխարհը հիմնված է շահի վրա, իսկ Ռուսաստանը հիմա գնացել է Թուրքիա բարձրագույն մագարտակով, և Թուրքիայի հետ իր հարցերը լուծում է։ Չեմ քննադատում, դա իր խնդիրն է, բայց մենք էլ մեր խնդիր ունենք, և մենք պիտի կարողանանք շատ ավելի խելացի, շատ ավելի իրավական, շատ ավելի անկախ և սահմանադրական մեր հանրապետության խնդիրները լուծենք, և դրա համար մենք հրավիրեմ այս ժողովը, որ իրար լսենք, խոսենք, հասկանանք, թե ինչ է, բայց ոչ թե շատ լավ հավատներ անենք Երևանում մեկ երկու անգամ, հետո ասենք շնորհավոր նոր տարի սուրճնում մենք գտնում ենք։ Սա դե քաղաքականությունը կյանքը դա գործընթաց է։ Մենք քաղաքացին պիտի զգա, որ գործընթացի մեջ ենք մենք, և դրա համար ես հույս ունեմ, որ այսօր ժամը 5-ին ինչ-որ մի անակնկալ տեղի կունենա Հայաստանյան խորհրդարանում, չգիտեմ ինչ, բայց արդեն ակնհայտ է, որ Բելարուսը և Ղազախստանը իրենք հարցեր ունեն, Բելարուսը նույն ես ինքը արդեն ստորագրել է, ինքը արդեն հաստատել է ես բանը, իսկ արդեն Ռուսաստանը իր սահման, Բելարուսի սահմանին ինչ-որ արգելքներ դրել է, Ղազախստանը նույնպես, Ղազախստանը նաև Ալիևի հետ հատուկ հարաբերությունների մեջ է, վաղ ինչ է լինելու, մենք ինչ ենք մտածում, ամեն ինչը մեր, չգիտեմ, իշխանությունները միլիոնները ապահովելու համար է, ես գուսակցապետության հավերժությունը ապահովելու համար է։ Ես ռուս քաղաքապետության ժողովրդի նկատմամբ մեծ հարկանք ունեմ, բայց չեմ համարում, որ մենք պիտի ենթարկենք որևէ մեկին, ոչ էլ ամերիկացին։ Այսինքն միասնական պայքար է դարձում։